Patras lek nor padgami. Nor khoski esor. Amen. Patras lek nor. Amen. Hastat. Amen. Hastat nor ban ek leselu. Այսօր մենք պատգամի վերնագիրն է դադարեք պատերազմել մարդկանց հետ։ Դադարեք պատերազմել մարդկանց հետ։ Ասեք խնդրեմ, երբ որ պատերազմային կամ պատերազմական իրավիճակների մեջ եք հայտնվում, ինչպես եք լուծում ձեր հարցերը։ Ինչպես եք լուծում ձեր հարցերը, երբ որ հայտնվում եք պատերազմի մեջ։ Պատերազմի մեջ, երբ որ հասնում։ Լսեք, դուք այսօր կհասկանաք, որ դուք հավատացյալ չեք եւ հիմա դառնալ եք հավատացյալ։ Չէ, չէ, լուրջ եմ ասում։ Ինչպես եք լուծում ձեր հարցերը, երբ հայտնվում եք պատերազմի մեջ։ Գուցե դպրոցում, գուցե աշխատանքի վայրը, գուցե ինչ-որ մարդու ընտանիք ու վերջը, երեխաների հետ, դուք պատերազմի մեջ եք հայտնվում, ինչպես եք լուծում ձեր հարցերը։ Արդեն ժպտում են, դա լավ, երբ որ հայտնվում եք պատերազմի մեջ, արդյոք չեք ընդունում պատերազմին բնորոշ բոլոր մարտահրավերները։ Բացվեք, հավատացել եք, հավատացել եք, ոնց պետք է ընդունի։ Երբ որ հայտնվում ենք պատերազմի մեջ, ընտանիքում ասենք, երբ որ հայտնվում ենք պատերազմի մեջ, գիտեք թշնամին ձեզ ոնց է քաշում ծովակը, ով գիտի թշնամին ինչպես է, պատրաստեք մի փոքր զարմանալու, գիտեք թշնամին գալիս է եւ ասում եմ, դու տան տղամարդ ես, դու տան տղամարդ, չէ, մենք աթորը պետ, դու տան, տան սյուն հայտ, թե թե մայն է, որ մասին շում բան գալիս, լավ կհորին եք, դու ես տան տղամարդ ես, դու ես տան սյունն ես, դու ես տան երդիկն ես, դու ես տան դուրն ես, դու ես տան տղամարդն ես, ասեք հնդրեմ, սուտ բան կա ստեղ, չեմ լսում, սուտ բան չկա, դու ես տունը պահողն ես, դու ես տան հայրն ես, դու ես տան բոմբն ես, դու դեմք ես, դու կրիշ ես, լավ կլինի չկաթացող, կրիշ հայերեն տանիք, և դու արժան ես մի փոքր վայելելու, որտեղա հոր հանդեպ ունեցած հարգանքը, կեզ չեն հարգում, և երբ որ դու վերլուծում ես, ոտից գլուխ նայում ես, կեզ դու հասկանում ես, որ ինչ որտեղ արժեք ունես, այո, և պատերազմը սկսում է թեժանալ, սկսում է մի մեծ կծուբի բար հասունանալ, և եթե դուք հոգևոր մանուկ եք, ասեմ ավելին, թշտամին մոտենում է կնոջը, դու այստեղ էստան գինն ես, դու էստան մայրն ես, էստան աղախինն ես, ծառան ես, դու էստան ամեն ինչն ես, որտեղ քեզ պատշաճ հարգանքը, և երբ որ դու կրկին նայում ես վերլուծում ես, ասես հա, գիտես, ես ուծոր արժեք ունեմ, և գնում է թեշ պայքար, և ոչ ոք չի ուզում զիջի, նա ասում է, դե ես տան տղա մարդ եմ, կինը պետք է հնազանդվի, վերջը տղա մարդ էլ է, ոնց, դու տղա մարդ ես, բա ես էլ կին եմ, տկար անոտ, որտեղը տկար անոտին հավուր պատշաճ մոտեցումը, և ինչ հատեղի ունենում, մենք
ներքաշված ենք պատերազմից երներ։ Ես լսա թե չէ, եւ մենք անընդհատ մեզանից անկախ քաշված ենք պատերազմի մեջ, եւ բանից պարզվա, որ մի ոչ մի սուտ չկա, ոչ մի սուտ չկա, բոլորը ճիշտ են, նա տղամարդը, նա գինը, նա աշխատողը, նա էլ աշխատող, նա սարքողը, նա կարուցողը, նա, չգիտեմ, նա եվս, եվ թշտամին ոչ մի սուտ բանով չի խապում մեզ, եվ մենք սկսում ենք օգտագործել օրենքի գավազանը, ով անցյանում օրենքի գավազանը, օրենքը, մենք սկսում ենք օրենք կիրառել, ամբողջովին հանելով, ինչը հանելով կասեմ, ինչը տեղ ունենում, Ելից 21-24-ում գրված է, Ելից 21-24-ում գրված է Ադամը Ադամի փոխարեն, աչքը աչքի փոխարեն, ամենուրեք որտեղ որ լինի, ես, դու, մենք բոլորս միասին կարող ենք բռնված լինել պատերազմի մեջ, պատերազմի մեջ, եւ մենք կարող ենք մարտահրավերներ ընդունենք պատերազմի եւ ոչ մի տեղ չզիջենք ընդհանրապես, եւ մենք կարող ենք նաև հայտարարել պատերազմ, եւ մենք եւս չզիջենք եւ բռնվենք պատերազմի։ Ուզում եմ ասել այսօր, դադարեք պատերազմել մարդկանց հետ։ Ինչպես եք լուծում ձեր հարցերը, երբ որ դուք ընկնում եք պատերազմի մեջ։ Ադամը Ադամի փոխարեն, աչքը աչքի փոխարեն, ստեղեք թե չէ, Ադամը Ադամի փոխարեն, աչքը աչքի փոխարեն, մենք մնացել ենք հին ուխտում, հալելույա։ Ովքեր են հոգնել պատերազմներից, պատերազմներից հոգնող, հոգնած այս կյանքից, հոգնել եք պատերազմներից, անընդհատ պատերազմում եք, բոլորի հետ պատերազմում եք, խաղաղություն կամենում եք, խաղաղություն ուզում եք, թե պատերազմ եք ուզում, նոր կինո ուզում եք նայեք, նոր կինո, ես առաջարկում եմ նոր կինո նայենք այսօր, նոր կինո, դա այդեղ պայ, նոր կինո, ոչ թե ձեր մասնակցությամբ այս անգամ, այլ դուք նստեք նայեք, ոչ թե դուք լինեք գործող մասը, կուզեք նստեք նայեք, ոչ թե լինեք մասնակից, կուզեք լինեք մասնակից, գիտեք մենք ենքան պատերազմի մեթոդներ ունենք, մենք ոչ միայն ֆիլմ ենք նկարում պատերազմ, մենք ունենք սերիալներ, մենք բոլորի հետ սաղ աշխատել պատերազմ ենք, չկա մեկը, որ չեք պատերազմի, շեֆի հետ պատերազմ ունենք, արա շեֆը շեֆ չէ, ես սուտ բան չի, չէ, Սատանասը դու լավ, դու լավ ես, շրջում ինչ որ մեկի ասել, դու իրոք լավ ես բայց, ստեղ հիմնականում ստեղ լավերով ենք հավաքված, ասեմ իմ անգան, չէ չէ լուրջ եմ ասում, արոն լավ ես, միշան, տեղով ոսկի է, Ռոմանը ոսկի չի, արա հոնգոցը ուզում ես կպնես, հա, չէ պլատին ա ինքը, դու եվ ես պլատին ես, դու ադամանդ ես, ալմեից եմ ես ես ես, զմրվոն դեղ զմրվոն դեղ, բոլորի հետ մարդնչում ենք, բոլորի հետ կարվում ենք, գիտես ես այսօր չեմ մարդնչում, այսօր չեմ մարդնչում, չեմ կարվում,
Եթե դուք ուզում եք այսօր նոր բանաձև պատրաստեք ժեստի, քայլի պատրաստեք, ամեն, քայլի պատրաստեք, ամեն, պատերազմներին ուզում եք դադարտանք, ամեն, լսեք, դա ժամանակի կորուստը, ռեսուրսների, ամեն ինչի կորուստը, մենք այնպիսի պատերազմների մասնագետ ենք, մենք բոլոր պատերազմների մեջ կանք, ինչպիսի նոր կա, մենք այնտեղ կանք, բոլոր տեսակի, բայց այսօր ուզում ենք ես մի բան ասել, որն է ելքը, բացենք 23 Սաղմոս, որն է ելքը, և մենք աղոթելու ենք միասին այսօր, երբ որ դու պատերազմի մեջ եք հայտնվում, ինչ եք անում, ընդունում եք բոլոր պատերազմի պայմանները և անցնում եք պատերազմելու, չես երներ, չէ, երբ որ պատերազմի մեջ եք, ինչ եք անում առաջինը, Facebook-ում միատ ստատուս եք գրում, հենց ստատուսը կարդուն ասնում, ես ինձ ա գրած, վիզս կտրեմ, թե իմ մասին չէ, լուրջ եմ ասում ես, առաջի, երբ որ հոգևոր ալիքները խանգարվում ա, խաղթվում ա, չի գրվում քեզ, չի գրվում ստեղ ոչ ոքի, չի գրվում, գրվում ա, բայց ախր գրված է, եթե ուզում ես ընկեր ունեն, հաս ինքը դել եղ ընկեր ասիր, բայց ադես չեն գրում, գրես, ու գրում է որիզը, նայմ ես դուրս եմ ես խաղից, ես խաղերից ես արդեն դուրս եմ, դու, մեր կապերի նման, անհասնելի, ուզում եք պատերազմեք, եթե չէ գնացինք ինձ հետ, ով է գարիս ինձ հետ, էլ ոնց ենք անում, դրուզյաներից հանում ենք, կամ բտում ենք իրանց էջ ընդեղից, այդ ուղի դամիլենիները անջապենք, որ իրանցից ոչի բան չի գա, չտենակ չի նարդայանանք, ետի հետո մտնում ենք, սյո, ջնջում եմ, չորնի ենքցում, բլոկ են անում, պատերազմա, չէ, մենք ընդունել ենք կանոնները, գուծ է դու եսօր ասես, բա դու ինչ ես անում, հարցրեք ինձ, դու ինչ ես անում, ես այսօր չեք հավատա, ինչ եմ անում, չեք հավատա, դու ենչ ես հավատա, հա, պետ եք պարտակ Հիսուսին, միատ հավատացեք, գիտեք ինչ եմ անում, կեվ եմ անում, կեվ եմ անում, սեղան եմ նստում, հաց եմ ուտում, ուրախ անում եմ, ու գուղակոլա եմ խում, չեք հավատում, կարդացեք 5-րդ խոսքը, դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, ստեղեք թե չէ, ես քեֆ եմ անում, երբ որ գալիս են իմ վրա պատերազմով, ես տեսնում եմ պատերազմ է եկել իմ դեմ, դուք ինչ-որ բան այսօր ասեցիք, որ կարեք ժեստ, քայլ, որոշում, երբ որ գալիս է տագնապ, երբ որ գալիս է ձեր վրա, տեսեք ինչ եղավ, ովքեր հիշում Դավիթի և Գողիաթի պատմությունը, ովքեր են ձեզանից հիշում, առաջի տանգավորած 17-րդ գլուխ, 45 համար գրված է, Գողիաթը 3 մետրանոց մի տղա էր, զրահապատ մի տանկ էր սիրեր, տանկ, զրահապատ, ասում են, որ մոտ 50-ից 70 կիլոգրամ վրան պղինց կար, 3 մետր, զրահապատ մի տանկ եկելը
18-20 տարեկան Դավիթի վրա գրված է կարմիր դեմքում, որ հիշ պատերազմի բան չի։ Կարգի կարմիր դեմքով կյաշ տղայ, չգիտեմ, ես նվագող մուզիկանտ, բայց գյասում մուզիկանտի վրա է իր 3 մետրանոց տանկը։ Եվ Դավիթը լսում այս խոսքերը, դու իմ վրա եկել ես և թվարկում ա սրանով, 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 բայց ես եկել եմ քո վրա, ինչով, Տիրոջ անունով, հալելույա։ Գիտեք, եթե դու հիմա ասես, դու ինչ ես անում կրիզիսի ժամանակ, երբ որ գրում են, երբ որ զանգում են, երբ որ ճնշումներ ա գալիս, ես այլևը չեմ միանում այդ բռնցքամարտին, չեմ մտնում այդ սպարինգի մեջ, ես նախկին բռնցքամարտիկ եմ, չեմ մտնում այդ ամենի մեջ, գոյություն չունեմ, ես Տիրոջ առջև եմ ասում, սեղան եմ գցում, չգիտեմ, երբ որ գալիս ա ճգնաժամիշ, ինչ խոհանոց ես սիրում, ինչ խոհանոց ես սիրում, կակայա կուխնյա պրիտպաչիտիտ եմ էրով, համով, մեր եսօր առողության ասեցին հայկական, երբ որ գալիս ա ճգնաժամ է իմ վրա, ես ոչ թե կհակտվում եմ զենքեր, սպառազինում եմ, քնում ու լապատկայ եմ հեկալոր տամ քյալի սատկի, ստեղ չի կարելի, դե, լուրջ եմ ասում ձեզ, ես հիմա չկամ այդ ամեն ինչի մեջ, եթե կամենում եք, ձեր կյանքում պոշտություններ գան, ճգնաժամի ժամանակ սեղան գցեք, և նստեք Տիրոջ առջև և քեֆ արեք, սիրներ, սովորեք վստահել Աստծուն, սովորեք հավատքով ապրել, գիտեք, Տիրոջ խոսքը ասում, մեր կռիվը մարմնի և արյան դեմ չի, 6:12 Եփեսացիների, 6-րդ գլխի 12-րդ համարը գրված է, որ մեր զենքերը մարմնավոր չեն, դադարեք մարդկանց են դրվել, երբ որ գալիս ա ձեր վրա զոքանչին կարելի է, բայց սուտը գիտա դնչի տակը տամ, չէ ոչ ոքի չի կարելի, հենց մանաված զոքանչին, բա ում ա կարելի, բարդպասները ոչ ոքի չի կարելի, գիտես կարող ենք ես վիրավորել, կարող ա ճգնաժամը, գիտես ինձ, չգիտեմ, միշտ այն ասացվածքին ման, ուզում եմ, որ լավ լինի, միշտ իմ դեմը վատ ա դուրս գալի, լուրջ եմ ասում, ու, լուրջ եմ ասում, ուզում եմ լավ լինի, վատ ա լինում, ու տեսնում տանքով գալիս են իմ վրա, ինչ դա, հա, դու մտացում եք ես եմ կպար, կմհա, բա, հենց էլ կետամ քյաբաբ ուտելու, ով ասկամ ինչի մասնեմ, ոչ էլ տրամադրությունս կգծեմ, ոչ էլ հեսը շորերս կպատրեմ, ոչ էլ մանություն մանի, ով ալսում ինձ, ոչ էլ կպատրեմ շորերս, ոչ էլ մազերս կպոգեմ սիրելներ, ով ալսում ինչի մասնեմ, կսովորեմ, կսովորեմ վստահել Տիրոջը, կսովորեմ իմ ամենազորավոր Տիրոջը հավատք ուղարկեմ իրան, որ բաց թողեմ իմ ճգնաժամի վրա իրան։ Ամեն, ով հասկամ չեմ ուզում կոպիտ ասեմ, սխալ հասկացվեմ, բայց պատկերացնես Տիրոջը հավատք եմ ուղարկում և ամենային բաց եմ թողում, ով ասկամ ինչ իմ ասեմ, խոսում արդսերը, նացկամներ, որտեղ ասեր աղղակ ամեն հանում է, դադարեք մարդկանց հետ կրվել, դադարեք մարդկանցից պահանջել ձեր հասանելիքը, ոչ ինչ մի պահանջեք, բերեք ձեր հավատքը Տիրոջը, այդ որտեղ ասեր պարկը, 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 Հիսա չգնաժամը, ձեզի անտեղի վիրավորել, ընտանիքում պատերազմը, ամեն ուրեք, որտեղ ա ձեր սեղանները, որտեղ ա յուղով ոցված, ոցված, այսենց, այսենց, որտեղ ա, շանտեղ չտնող ձեր
հավատք է, որտեղ է։ Հալելույա։ Շանտեղ մի դրեք եւ գրվածա ինչ կանինա։ Սիրեր երբեմն թշնամուն մենք չափից ավելի ենք զորացնում եւ ուշ տալիս։ Ամեն։ Ցանկացած գիտեք գրվածը պատերազմում մեղը չեն բաժանում։ Ցանկացած պատերազմի յետևում կանգնած են չարուժեր եւ մենք փոխարեն չարուժերի քշենք, մենք սկսում ենք քշել մեզ, քշել մեր սիրելիներին, քշել։ Գիտեք ես հիմա տեսնում եմ հոգևոր աշխարհում ճակ հատրված։ Ես տեսնում փոխհարաբերություններ ամբժշկված։ Ամեն։ Բժշկվում, ես տեսնում եմ ճակեր։ Նա երկա պետ գրել։ Ես տեսնում եմ հոգևոր աշխարհում ճակեր, ճակատվել թշնամու բոլոր պատերը, պարիսները, բոլոր պարիսները, ես որ աղոթում եմ, տեսնում եմ, ես արդեն լսում եմ, որ կան սիմպտոմներ առողջացման։ Ամենալույսը։ Լուրջ եմ ասում, ես դա տեսնում եմ, ես տեսիլ տեսա, հիշում եք, որ կուժը ջարդված տերը սարքում է, կպցնում է, եւ այնպես է սարքելու, այնպես անելու, որ կարծես գործանից նոր դուրս է եկել։ Դադարեք կրվել մարդկանց հետ, ձեր անունը վրեժ չի, ում անունն ասը վրեժ, վրեժ, վրեժուհի, վրեժիկ, գրվածա, որ վրեժը տիրոշինն է, կարող ես ասել հալելույա, ես եկել 25-17 գրվածա, որ իմնա վրեժը, ես պիտի վրեժան, դադարեք վրեժներ ունենալ, դադարեք վրեժ լուծել մարդկանցից, դադարեք վրեժ ունենալ։ Ամեն։ Չեմ հասկանում, քեֆ անելը ի՞նչ լավ չի ձեր համար։ Շատ լավ։ Այո։ Գալիս են ձեր վրա լոմով ու քլունգով։ Դավիթի վրա եկել էին լոմով ու քլունգով։ Չգիտեմ ինչով, այստեղ խոսքը ասում եմ։ Ты идешь против меня мечом, копьем и щитом. Батьес галисем. Ты идешь зоравора нунов. Аллилуйя. Հավատացյալ, որտեղ է Տիրոջ զորավոր անունը քո սրտի մեջ, քո բերանի մեջ, որտեղ է Աստծուն հավատք ուղարկելը, դադարի մարտնչել, դադարի աչքը մատդ մտցնել, աչքը հանել, դուր վրեժը Տիրոջը, դուր դատը Տիրոջը, ինչի մեջ է, որ հայտնված ես Պետրոսի թղթում գրվածը, որ նա ունի բազմապիսի շնոր, ինչի մեջ ես հայտնվել, դրա շնորք ունի քեզ համար, ինչի մեջ ես հայտնվել, ընտանիքան, նա ունի քեզ համար, դադարի կանդել ընտանիքը, դադարի սեղանգը ցիր, հալելույա, հալելույա, դադարի հալածել ամուսուն, դադարել անիծել ինքդ քեզ, դադարի բազդուր լինել, դադարի Հիսուսի անունով ասա ամեն, չեմ լսում, ամեն, ձեր ամենը սատանայի գլխին մեծ ցավը սիրել է։ Ամեն։ Մի ասեք, ես ասում եմ գիտեի։ Ես չգիտեմ հիմա, համբասոս գիտեի։ Ես չգիտեմ, ես գիտեի, ես չգիտեի։ Ես ասում եմ գիտեի, ոչ ասեմ ձեր պետք կլիներ։ Սեղան, կծիր, հագի լավագույն հագուստներդ։ Հալելույա։ Ոսի գլուխդ։ Հալելույա։ Եվ տեղ դուր թշնամուն։ Ոչ գրի, ոչ ջնջի, ոչ ուրդալի տարա, ոչ մի բան։ Հալելույա։ Ասա ես դրա մեջ չեմ։ Ամեն։ Ես հանձնել եմ Սաղիթ։ Սաղիթ։ Ամեն, ամեն։ Ամեն։ Հանձնել եմ։ Ես ձեր մեջ։ Հետ ի՞նչ է հասկացա։ Հես ձեզ են ասի համսում նան դրել։ Ես ու դու եք մի ամետ, հա։ Գրվացա, որ դու սեղան ես գցում իմ դշնամիների առաջ, բայց շատ դժվար է հավատալ սրան սիրներ, ես սեղան նստել, քեֆ անել, երբ որ ականները պայթում, գրումպ ես կողմը, դեմը տանքնում, տեսնում ես գալիս են վրա, տեսնում ես հեղեղը, բայց դու խաղաղով կյանաս ես, հալելույա։
Ովալսում ինձ։ Ամեն, հալելույա։ Դադարեք պատերազմել մարդկանց հետ, դադարեք ձեր կյանքը տանուլ տալ։ Ամեն պատերազմ դա թշնամուն տեղիք տալ, ամեն պատերազմ դա թշնամու օրենքներն ու խաղի կանոնները ընդունել ասիներ։ Իսուր մի կործեք ձեր ժամանակը։ Ովքեր են ուզում իրենց կյանքը վերացվին թարապես ուտուշ խմոշի։ Չէ լուրջ եմ ասում։ Ամեն։ Բրա։ Ովքեր են ուզում իրենց կյանքը վերացվի ուտուշ խմոշի։ Ամեն, ամեն։ Հա, սիրիոս լուրջ եմ ասում։ Երբ որ գալիս են ձեր վրա պատերազմով սեղան գցեք, բայց դա ասել է իր։ Եվ երբ որ դուք եք ուզում գնաք պատերազմի, կրկին սեղան գցեք։ Եվ երբ որ ձեր վրա են գալիս, սեղան գցեք։ Երբ որ դուք եք ուզում գնաք, բայց սեղան գցեք։ Ձեր կյանքը կվերածվի խաղաղ, հանգիստ ուկյանոսի։ Իսրայելը ճգնաժամի մեջ էր, Իսրայելը ճգնաժամի մեջ էր, երեք ցեղ ատեսակ եկել էին Իսրայելի վրա պատերազմելու, և Հովսապատ թագավորը վախեցել էր, և նրա մոտ եկան ասեցին, Բալաջան, այս պատերազմը քոնը չի, այս պատերազմը տիրոջինն է, նստի ու նայի տիրոջ փրկությունը։ Ամեն։ Երկրորդ մնացորդած, 27 գլուխ 17 համար, նստեք ու նայեք, բան չանեք, հիմա ոչ չվաչ, արա, ով ասել մի արա, դատեղ ասեցել եք պարեք, ոնց պատերազմա, երեք ցեղեր են էր, հնենք պարենք, ով ջան, դու ոնց որ կեզ եսօր կտացրել է ասկան, ուսեք դուք հավատացյալ եք, թե չէ, ովքեր են հավատացյալ, դադարեք մարտնչել, դադարեք գնալ սեփական ուժով, քույրեր, դադարեք գնալ ձեր ուժով, ամեն, ձեր փողը չի երիքի մազի ներքին, ձեր սպիտակ մազերը ներկելու, եղբայրներն են չգիրեմ ինչ երիքի, դադարեք գնալ սեփական ուժով, նստեք և նայեք, թե ոնց է Տերը ձգվում, գիտես ես արդեն մի ամիսը նստած եմ, արա որ կլինի, ես գիտես, եթե դու այսօր որոշում և ժեստ չանես, մի քանի րոպե դուրս ես գալու և հերթական բայևիկը արդեն պատրաստ է, գուցե դու արդեն ուներ պլանավորած բայևիկ նկարանես, ես պիտի սյոտեքի նրա պորտը, ես նրա պորտը, գիտես, պորտը բա չդնեն տեղը մի հատ, որ իմանա իրա տեղը, դու հիմա հավատացյալ ես, թե հավատացյալ չես, հավատացյալ եմ, թող թո Տերը պորտը տեղը, հալելույա, ով է հասկանում, որ տիրոջը բաց թողենք, ես վերջես հասկացա մեղք եմ, լսի եկեք չտանք, ես շարունակեմ հիվանդանալ, ես շարունակեմ շաքար ունենալ, ոչինչ, պատկասես տիրոջ ձեռքը տաս, ով ալեսում ինձ, ամեն, սովորեք վստահել Աստծուն, սովորեք վստահել Աստծուն, ովքեր որ չեն վստահում, անընդհատ պատերազմ են անում տանը, դադարեք պատերազմել, տվեք, սեղան դրեք, աթոր դրեք, դե Մինգիր ջան, ովշեմ դու չեմ մարում, ես հանգիստ եմ, երկ ունենք չէ, ես հանգիստ եմ, տերկու տան մեջ, գնալու է գա, կողքըտ հիստերիկանա, բայց ես տեր հանգիստ եմ, տեր կոտան մեջ,
Գլուխը խփելու է պատին, որ դու ուշադրություն դարձնես. Երիտասարդներ, ով են լսում ես։ Տեր, ես հանգիստ եմ քո տան մեջ, հալելույա։ Մեծեր, լսեք։ Ախպերություն։ Մի պատերազմեք մարդկանց հետ։ Դա անիմաստ է։ Դուք մարդկանց հետ չեք պատերազմ, դուք դևերի մարտահրավերն եք նետած ընդունում։ Որտեղ Հովսապաթը, երբ որ տեսավ երեք ցեղերի, նա վախեցավ, նա տեսավ ֆիզիկական աչքերով։ Դուք նայում եք մարդկանց ֆիզիկական աչքերով և չեք վստահում ձեր ամենակարող Տիրոջը։ Դադարեք, թողեք, թող ընկնի ինչքան որ պետքա, թողեք, թող ջարդ ու փշու լինի, եթե նա պատկանում է երկնքին, ոչինչ նրան չի լինի։ Ամեն, ամեն։ Եթե նա երկնքի բնակիչը, դուք ամենակարող Աստծուց ավելի սիրող չեք նրան։ Ամեն։ Թողեք և մի խանգարեք նա անցնի իր անապատը։ Դու խնդրում ես, դու անապատ սիրում ես այդքան։ Ո՞վ աստեղ անապատի ֆանատիկ է։ Հենց հիմա տոմսը առնեք, ուղարկեք ֆանատիկ, Սահարա անապատ, դե ու դեռ քաշա դես սիրում։ Սիրում ես անապատ։ Ես չեմ սիրում։ Հիմա մի հատ գամա կներ, մի հատ էլ կոկտել, չէ՞, Սամսոնի հետ հարել է, ով ալսում ենց։ Ամեն, հալելույա։ Հալելույա, բայց։ Հալելույա, ու տարձ ենք այս ուզերը։ Եթի վարվելույա, չէ, հալելույա։ Եկ եք պարտանք Տիրոջը։ Հալելույա։ Եթե ինչ ու բան հստանք։ Եթե մակրահովենք միասին։ Միայն այս դեպքում, երբ որ դու սովորես վստահել Տիրոջը, ասա ես սովորում եմ վստահել Տիրոջը։ Ես սովորում եմ վստահել Տիրոջը։ Ոչ միայն պատերազմիր և սեղան գցիր, ոչ, որ երբ գալիս ենք ես վրա, այլ նաև դու երբ ուզում ես գնալ, կրկին սեղան գցիր։ Գնա հացուտելու, գնա կերակրվելու, ուրախանալու, չէ, իրեմ գուցե մի հրաշալի սեղան գցես, երաշտություն միացնես ու գնաս ծեկերիդ վրա, հալելույա։ Գուցե մի լավ սեղան գցես, վերցնես Աստվածաշունչը, ու մի քանի րոպե առանձնանաս Տիրոջդ։ Ամեն։ Եվ բարի զգուն իմաստով գուցե վերցնես Սուրբ Հոգուն և գնաս ինչ-որ մի սրճարան, համով ինչ-որ մի բան ուտես։ Ամեն։ Եվ ավելի մեծ օրհնություն կլինի, քան դու շարունակում ես ընդունել պատրաստ։ Ամեն։ Գիտես, միայն այս դեպքում, երբ որ դու կսովորես Տիրոջը վստահել, այն ժամանակ կասես, «Մահ, այ մահ, մահ, որտեղ է քո խոցը»։ Գերեզման, որտեղ է քո ամեն։ Միայն այս դեպքում դու կարող ես ասել, «Բա ուր ես, մահ, բայց որ բարձրացել էի, բայց որ ուզում էի սպաներ, սովորեք վստահել Տիրոջը»։ Ամեն։ Այդ ժամանակ միայն կարող ես ասել, «Մահ, որտեղ է քո խայթը»։ Եվ գերեզման, «Որտեղ է, բայց որտեղ էր, որ ուզում էիր հաղթեիր քո հաղթանակը»։ Ամեն։ Եկեք աղոթենք, եկեք անգնենք ուրքին։ Դադարեք մարտնչել մարդկանց հետ։ Լսեք, օրենքի հետ գործ չունեք, օրենքը հենց այդպես է ուզում է, որ ձեր ներքաշի պատերազմի մեջ և ասի, տեսար, որ քեզ դատի, որ քեզ բռնացնի, ափերից դուրս եկած և քեզ դատի և ասի, գնա Տիրոջ ոտքերի տակ, գնա Տիրոջ խաղաղությամբ, Տիրոջ խոսքը ասում է, «Թողեցի ձեզ իմ խաղաղությունը, իմ աշխարհը»։ Դադարեք մարտնչել, ա
մարդկանց հետ, սեղան նստեք, սեղան գցեք, նստեք ձեր երեխաների հետ, նստեք ձեր տղաների հետ, նստեք ձեր կանացի և ամուսինների հետ, նստեք ձեր սիրելի թանկ մարդկանց, երբ ուզում եք պատերազմեք, երբ ձեր բռունցքները հավաքել եք, որ հարված հասցնեք, հիշեք ամեն պատերազմի ետև կանգնածը, չար թշնամին, Հիսուսի անունով, թող քանդված լինի ձեր կյանքերի մեջ ամեն պատերազմի ոգի, Հիսուսի անունով, ես ուզում եմ լսել ձեր մրսածնող քանդող ամենները, սովորեք վստահել Աստծուն, սովորեք վստահել Աստծուն, սովորեք վստահել Աստծուն, սովորեք, երբ ուզում եք պատերազմեք, հիշեք այս պատգամը, որ Տերը ձեր համար սեղանը գցել, ասե պատերազմելով ոչինչ չես անի, միայն կվաստակես, միայն կբարդացնես, միայն կհեռացնես, միայն էլ ավելի կփչացնես, այսօր մի քանի րոպեից դուրս ես գալու, եվ տեսնամի նոր հնարքներ հնարելու քո առաջ, Տերը չի խոստացել, որ քեզ հեշտ է լինելու, բայց քեզ հեշտ է լինելու, ամեն, որովհետև նա է քո պաշտպանը, ամեն, դու կարիք չունես վրեժ խնդիր լինելու, ամեն, Պողոս Առաքյալն ասում է, դու Քրիստոսի բարի զինվորն ես, ասա ամեն, դու Քրիստոսի բարի զինվորն ես, իսկ նրա պատերազմը, նրա զենքը մարմնի և հարյաբեր չի, դու Քրիստոսի բարի զինվոր ես, բայց Քրիստոսի, սատանայի չէ, մարդկանց չէ, շնչավոր չէ, գիտես այսօր ոչ մի պատերազմի համար ես հասանելի չեմ, ինչ ուսում է ամեն, ինչ դու հեսը հագուստներս կճղեմ, հեսը այդը պատրեմ, մազներս կպրջոգեմ, ով է լսում ինչ, ով է լսում, ես զինվոր եմ, էլի զինվոր եմ, էլի զինվոր եմ, բայց Քրիստոսի բարի զինվոր եմ, ամեն, Աստծո ձեր ձեռքերը, ես սկսի նոր ֆորմատ կանչել քեզ վրա, դադարիր գնալ շնչավոր, դադարիր գնալ մարդկորեն, դադարիր պատերազմել, պատերազմիր հոգևոր քո պատերազմները, և վերցրու հոգևոր քո զենքերը Հիսուսի անունով, իրեն այսօր երբ որ ես աղոթում եմ, ես չեմ տալի մարդկանց անուններ, ես բոլորը, բոլոր մարդկանց օրհնել եմ և արձակել եմ իմ սրտից, և այսօր բոլոր անուններ իմ սրտում ջնջված են, և կա միայն մեկ անուն, կա մեկ անուն, Հիսուս Քրիստոսի, ամեն, սովորավոր անուն, ամեն, նրա զոհը, նրա թափված արյունը, ինձ օգնելը հաղթարեմ ամեն չներման մեղք, որ ինձ բրդում էր ամենատարբեր պատերազմների, և թշնամին գալիս էր, և նա ասում էր, գիտես դու արժանի ես, ասում հա ես արժանի եմ, ես բռնվում էի պատերազմի, ես ընկնում էի թանկարտն ու ծուղակը, ուսում են այսօր տանկով գան ինձ վրա, ուսում են զորքերով գան, ուսում են գրել, ուսում են բոլոր բանակները բարձրանա, ես իմ տիրոջ նման կքնեմ այդ նավի վրա, ես կգնամ ռեստորաններից ռեստորան, ճիշտ հասկացեք ինձ, ես դուրս կգամ, կզբոսնեմ, կշնչեմ մաքուրոտ, իմ տիրոջ ստեղծած մաքուրոտը, ես դուրս կգամ և կսմայլվեմ արևածակով, մայրամուտով, կշարունակեմ ուրախանալ իմ ամեն օրով, ովը լսում ինձ այս երեկոյում ինձ առայում այսօր, դադարեք պատերազմը, հայտարարած մարդկանց դեմ պատերազմել, բացեցուք ու ձեռքդ, և խնդրի, որ Տերը սիրտդ քո փոխի,
Եվ բոլոր անունները ջնջի, եւ դուք եթե մեզ տեսնում եք, ձեր պատերազմը մարմնի եւ արյան դեմ չի, այլ են չար ուժերի, որ ամեն ձեր բարի օրը վերածել են չար պատերազմի, Հիսուսի անունով, ես քանդում եմ ամեն չար ուժ, որ նա խառնում է, խառնում է բոլորին, խառնում է ջահելի, մեծի, բոլորին, եկեք ծնցանք եւ փարտանք մեր Տիրոջը այս հրաշալի օրվա համար, այս հրաշալի օրվա համար.